Լիլի, ես ինչ ես տեղ անում։ Երեխեք, մի հատ այդ ձեր պատրաստվելը թողեք, եկեք կարակ բեմ։ Ինչ ա եղը։ Լիլի, հլնայեք։ Վայ, ջուրդ լինզաներս ճղվերս չտեսնեիք ես սենց։ Լիլի, մարդիկ հոգնել են տոնական բդից, փակի մի հատ բդերդ։ Երեխեք, ես որոշել եմ հանգստանամ։ Քանի որ մեզ ակումբում այս տարի արձակուրդ չեն տվել, ես հենց ստեղ բեմի վրա կհանգստանամ։ Լիլի ջան, բեմի վրա ո՞նց ես հանգստանալու։ Շատ հանգիս, Սոնա ջան, արևը կա, ծովը կա, ինձ նայող տղամարդիկ կա, իրանց կողքից էլ է, որ կանայք բզում են, ասում են, չի չնայի, այդ կանայք էլ կան։ Լիլի ջան, ախր ո՞նց ասեմ, դու հիմա ասենց շատ խնդալու ես, է։ Անայ ջան, ես եմ խնդալու, թե դուք, շորերում ու կոշիկներում եկել եք պլյաժ։ Լիլի, ձեռես առնում մեզ։ Աղջիկ ջան, մենք համար ունենք իրար այդ խաղալու, գնա շուտ տեքստը սովորի, արի, հա, վեր կաց։ Դուք արդեն ինձ խանգարում եք հանգստանալ։ Հա, երեխեք, չեք հասկանում, մենք խանգարում ենք նրան հանգստանալ։ Փոխանակ մի հատ պայման ստեղծենք, ամեն ինչ անենք, որ մարդը նորմալ հանգստանա։ Տոմա, մի հատ ճայի ձայներ հանի։ Երեխեք, շարունակեք, Անայ ջան, դու կլինես այն տան կանանցից, որ հենց այդ խալաթով մտնում են ծովը, մտիր։ Մասա, իսկ դու կլինես բույոկը, գնացինք երեխեք։ Ցխելի սիմինդի, չուչխելի, բորջամի, տղեմանի, տղեմանի։ Զարա, ես տենց էժան տեղեր չեմ հանգստանում։ Ներեցեք, իսկ որ տեղ եք դուք հանգստանում։ Եգիպտոս։ Լրիվ Նեֆերտիտին ես։ Հա, ինչ, բուրգերը կա, սվինքսը կա, ու ես քան հայ կա ես սեզոնին։ Ճիշտ ես ասում, Լիլի ջան, ամեն ինչը կա, բայց մի մոռացի, որ դու շանթում ես։ Շանթում չէ, շանթել շեյխում ա։ Պաստորեն, ես է կարա այսենց հանգստանայի, ստեղ մահալ կդնեի, կողքը պլասմասից աթոր, սեղան, կլիներ լրիվ իմ դաչան։ Մաշ, Մաշ ջան, իսկ ձեր դաչայում Wi-Fi կա։ Իհարկե կա։ Երեխեք, պաստորեն, ես էլ կարայի Մաշայինց դաչայում հանգստանայի։ Երեխեք, երեխեք, մի գրբեք, սա ընդամենը Լիլի հիվանդ երևակայությունը։ Սխալվում ես, Անայ ջան, ես շատ լավ էլ հանգստանում եմ, հիմա դուք դրանում կհամոզվեք։ Անդրյու Մոմ, բա։ Ծանոթացեք երեխեք, մասաժիստը սա։ Տոմա, Տոմա ջան, կարող ա մի հատ սլյունյավչիկ կապենք, լոզերդ գնաց ոնց հր, աղջիկ ջան։ Սխալվում է, Զարա, իմ ջայրոց ինձ դուր են գալիս, փորով, բոխաղով ու փրչոտ հայ տղամարդիկ եղավ։ Չնայած ում եմ ինչ խաբում, ես էլ եմ ուզում եմ դրանից միլիոն, միլիոն եմ Զարա։ Վերջացեցիր, վերջացեցիր, դե հիմա գնա կանգնի, տեքստ ենք ասելու։ Հանգստացեք, իր անունը Անդրյու չի, ինքը Հենդոն ա Կասյանցի։ Մաշա, հետ դու որտեղից գիտես։ Մենք իրենք շտանգա ենք պարապում։ Հենդոն ջան, դու ավել լավա գնաս, քանի մեր ակումբի տղաները քեզ չեն տեսել։ Թե չէ մեր ճլեզները ինչ պիտի անեն ես Ապոլոնին։ Կատակ եմ անում, Հենդո գնա, քանի ես քո պրեսի կուբիկներով կուբիկ ռուբիկ չեմ հավաքել։ Չէ էլի, մի գնա։ Գնաց Ապոլոնդ։ Մեզ սովր։ Վայ, Զարա ջան, ինձ թվաց դու ես մի պահ առանց կոսմետիկայի։ Նորմալ ա, Լուիզա ջան, տարիքից սկսում են աչքին բաներ երևալ, հանգիստ։ Չհասկացա, ժողով դուք լրիվ եք գժվել, հլես կոմարի։ Աղջիկ ջան, դու գոնե գիտակցում ես դու ինչ ես արել, հա, ես քեզ ինչ ես թույլ տալիս, քեզով ա թողել իմ գրիմյորկայից տապչանը վերցնել, ես տապչանը իմ գրիմյորկայում դրած էր, որ ես իրա վրա սալյարի ընդունեմ։ Ես ինչի՞ չի պատասխանում։ Դե ոնց ասեմ, Լուիզա ջան, ինքը հիմա Եգիպտոսում ա, ռոումինգի մեջ ա էլի, քչի պատասխանում, որ շատ փող չգրի։ Հասկացա։ Տակ,
Այսօր ինչ է կատարվում ձեր աղանդում։ Դուք մի ռոպեից պարելու եք, ինչի հագնված չեք։ Լավ, դուք հագնված չեք, հասկացանք, դու ինչ ես հանված, ես ինչ ակա ակարվում։ Կարջան, կլնի մենք ես որ չպարենք։ Անեն ջան, իհարկե չի լինի, հենց հենց էլ պարելու եք, ով ա մեղավոր։ Գնացիք պատրաստելու, արագ, գնացեք, զարա, գնացեք, վերկաց, գնացիք պատրաստելու, երեխեք։ Լավ ես գունք ես, հա, ինչ ես անում, լիլի, ես ինչ վիճակա, երեխեք, ասցի գնացեք պատրաստելու, չէ ասկացելու, դու լրիվ մեզ որոշելեց խայտարականել, հա։ Կար, ուղակի։ Մի արդարացի, երեխեք, ասցի գնացեք պատրաստելու, հա, լսի, կանգնի էլ արի միած սելֆի անում։ Գնացիք պատրաստելու։